Իսկ հիմա նույն սխալը երկրորդ անգամ արեցի։ Արդեն իմանալով, գիտակցելով արեցի, ինչի ամեն ինչ անում էի, որ հեռու մնա այդ ընտանիքից, դուրս եկա աշխատանքից, ու հիմա նորից գնացի նրանց մոտ աշխատելու։ Ես էլ չեմ գնա։ Հիմա ավելի հեշտ կլինի Աննան էլ չգնա ընկերություն, ու գոնե հնարավորից հեռու կլինենք այդ ընտանիքից։ Հիմա ես ոչ մի բանի մասին չեմ կարողանում մտածել, էլ ոչ մի բան անել չեմ կարող, միայն դա, այնպես որ ճիշտը դուրս գալ նա գործից, իսկ Աննան, ինչ անեմ, որ իսկան չտխրի, որ մորան այդ ընկերությունը, շատ դժվար կլինի, շատ։ Վախենում եմ, որ էլի ուշքի չի գա, չի մորան այս պատմությունը, Աստված իմ, խնդրում եմ, որ երեխես երբեք չի մանա, ես ինչ եմ արել, խնդրում եմ։ Ինչ հաճելի անակնկալ էր, որ եկար։ Ինձ համար էլ անակնկալա, որ դու կոֆե ես խմում։ Ճիշտ ասած, չեմ խմում, ուղղակի ասեցի ինտերակցիա քեզ։ Ապրես։ Ճիշտ ասած, ինձ թվում էր, որ տանը չես լինի, ուղղակի եկա։ Զանգում էի, չէր վերցնում, ոչ երեք, ոչ այսօր։ Հա, հեռախոսս էլ չգիտեմ ուրամ դրել։ Ինչի՞։ Ես իմ երևի ձենը անջատել մի տեղ դրել եմ։ Բա ինչի՞ չես գնացել դպրոց։ Դե մի քիչ մրսել եմ, ջերմություն ունեմ մի քիչ։ Մանեն լավ ա, Մանեից նորություն ունես, խոսել ես հետը։ Աննա, եթե քեզ թվում ա, որ կարող ես թաքցնել, որ ինչ-որ բան ա եղել, սխալվում ես, քո աչքերից երևում ա։ Չէ, ոչ մի բան չի եղել, ուղղակի մի քիչ լավ չեմ զգում ինձ։ Չէ, ինչ-որ բան չեմ հասկանում։ Մամայի հետ ամեն ինչ կարգին ա։ Հա։ Հոհիվանդ չի։ Չէ։ Բա դասեր լավ են։ Աննա, եթե դու ինձ չասես ինչ ա եղել, ես քեզ չեմ կարող օգնել, ասա ինչ ա եղել։ Չէ, իրոք ոչ մի բան չի եղել, հանգիստ աղի։ Լավ, չես ուզում, մի ասա։ Տենց էլ չասեցիր, Մանեն ոնց ա։ Խոսել ես հետը։ Ինգա ինչ ա եղել։ Չէ, Մանեն լավ ա, գալու ա, գիտես, ուղղակի հետս չի խոսում։ Ոչինչ, կգա ամեն ինչ կանցնի։ Չգիտեմ, հուսով եմ։ Ինգա Մանեն քեզ շատ ա սիրում։ Այդ կտեսնես, որ ամեն ինչ լավ կլինի։ Ուղղակի նեղացել ա ինձանից, հետս չի խոսում, երեք հեռախոսին չմոտեցավ նույնիսկ։ Ինքան եմ երևի ասել, շուտով գալու ես, որ էլ չի հավատում։ Ոչինչ, կխոսես հետը, կհասկանա։ Ամեն ինչից խոսում ես, բացի քեզանից, Աննա։ Աննա, հետդ ինչ ա կատարվում։ Ինգա, ես չեմ կարող ու չեմ էլ ուզում քեզնից ինչ-որ բան թաքցնել։ Երևի ավելի ճիշտ կլինի, որ ամեն ինչ քեզ պատմեմ ու ես էլ կթեթևանամ։ Ասա, ինչ ա եղել։ Շատ վատ բան, նույնիսկ չես էլ կարող պատկերացնել ինչքան։ Ինչ։
De ora azat line sari. Anna, bați ies cu poharen, Josei gnunu het. Ce inga, ies și am carog. Asta ce am carog. Ce chite, met lava vor mort, lăsumesc i harche. Băți, ce chite, gnunu, chine cam ghija, cam ies nici vorba ce am hascan. Ես էլ չեմ հասկանում ինչա կատարվում, բայց մենակ գիտեմ, որ ես կորցրեցի բոլոր երազանքներն ու նպատակները։ Տենց մի ասա։ Աննա ջան, դու դեռ շատ փոքր ես այդպիսի բաներ ասելու համար։ Քո ամբողջ կյանքը արջևում է։ Եղավ։ Գնացի, հաջող։ Ոնց ես։ Լավ, դու ոնց ես։ Լավ։ Հանգիստ։ Ուր ես գնում։ Հեսա կգամ։ Բարև։ Բարև։ Ես տված կվախեն ես, անգամ չգիտեի ոնց մոտենայի, որ հանկարծ չվախեցնեմ քեզ։ Չէի սպասում, որ քեզ տեղ կտեսնեմ։ Ոնց ես։ Լավ։ Դու լավ ես։ Դե, ոնց տեսնում ես, արդեն լավը։ Քեզ փնտրում էին։ Որ էիր այսքան ժամանակը։ Այդ երկար պատմությունները ի ուշ անգամ համար մի քեզ անպայման կպատմեմ։ Արդեն մի քանի օր է գալիս եմ։ Բակ։ Բակ, դպրոց, բայց չէի մոտենում քեզ, որ հանգարճ չվախեցնեմ քեզ։ Չէ, հել չեմ վախենում։ Իսկ ես ինչ արգը, տխուր ես։ Չէ, տխուր չեմ։ Ամեն ինչ կարգին է։ Լավ, հարցեր չեմ տա, եթե չես ուզում, դեր չկա։ Անջան, ես գնամ, բայց կհանդիպենք, չէ, ես անպայման ուզում խոսեմ հետդ։ Ենքան բան կա քեզ ասելու, ենքան բան կա պատմելու, ուղղակի հիմա որ ուզեմ էլ երկու բառով չեմ կարա քեզ պատմեմ, դրա համար անպայման ուզում հանդիպեմ, որ քեզ ամբողջը պատմեմ։ Կխոսենք։ Հաստատ։ Բայց դու ինչ չես վստահում, չէ՞։ Հանգիստ, Գուկ։